Լոռու մարզպետից պատվոգրեր ստացող զինվորները Գագիկ Գևորգյանը, Գոր Կարապետյանն ու Լևոն Խաչիկյանը վերջերս են վերադարձել Ռուսաստանում անցկացված տանկային բիաթլոնի համաշխարհային մրցույթից։ Փող չեմպիոնի կոչման արժանացած տանկիստները ծնունդով հենց Լոռու մարզից են, այսպես ծառայում են Սյունիքի զորամասերից մեկում։ Բարձր տրամադրությամբ գնացինք, կարևոր է հայազգի պատիվը։ Կասեմ, որ բոլորին է պետք է ծառայությունը եւ պետք չի վախենալ կամ խուսափել ծառայությունից։ Դա միայն լավն է տալիս։ Տոնական միջոցառումը շուրջ 150 զինծառայողների համար նախաձեռնել էին Պաշտպանության նախարարությունն ու Լոռու մարզպետարանը։ Զինծառայողները հնարավորություն ստացան իրենց ծննդավայրերում հանդիպել ծնողների, հարազատների հետ, գերազան ծառայության համար երախտագիտության գնահատանքի խոսքեր լսել։ Մենք շնորհակալություն ենք հանձնում բոլոր հրամանատարությանը, որ կազմակերպում են նման միջոցառումներ եւ զինանձնակազմին որոշակի ժամանակահատվածով կտրում են իրենց առողական պարտականություններից եւ օրը դարձնում առավել հետաքրքիր։ Անկեղծ ասած, դահլիճի ոգևորվածությունը բոլորիս ուրախացնում է, տրամադրություն է բարձանում, երբ որ տեսնում ես, թե ինչ հերոս տղաներ ունեն, թե ինչ հերոս զինվորներ ունեն, ովքեր պատրաստ են իրենց կյանքի գնով նույնիսկ հայրենիքը պաշտպանել։ Սրանք այն տղաներն են, որ իրոք բոլորը պետք է այս մարդկանց ճանաչեն եւ յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր քաղաքի քաղաքացի պետք է մասնակցույց անձի այս զինվորներին եւ իրենց ոգևորվածությունը փոխանցվի նաեւ մյուսներին։ Պաշտպանության նախարարության զինված ուժերի անձնակազմի հետ տարվող աշխատանքների վարչության պետ գեներալ մայոր Ալիկ Ալեքսանյանը վերհիշեց ադրբեջանական դիվերսիոն խմբերի վերջին հարձակումները եւ գնահատեց մեր սահմանապահ մարտիկների արիությունը։ Զինծառայողներին իր օրհնությունն ու պատգամը հղեց թեմակալ առաջնորդ Տերսեպո արքեպիսկոպոս Չուլջյանը։ Խաղ ու պատի այն ժողովրդին, ով այսպիսի զինվորներ է ծնում։ Խաղ ու պատի այն զինվորին, որ ունի այսպիսի ժողովուրդ, այսպիսի ծնող, մենք ծնողներն, զինվորները, արժանի են միմյանց, քանզի հերոսությունը բնորոշ է հայ ժողովրդին։ Հայ ժողովրդը երբեք չի անդուժել վախկոտներին, հայ ժողովրդը չի սիրում, չի կարող սիրել, չի տեսնում, չի կարող տեսնել նրանց, ովքեր չեն հասկանում, չեն գիտակցում, ինչ է հայ, ինչ է հայոց բանակը։ Հայ ժողովուրդը նրանց հետ խոսելու բան չունի։ Հայ ժողովուրդը նստում է, խոսում է իր զինվորի հետ, իր ժողովրդի հետ, ելնելով պատմական խոր անցյալից ու փորձից, որ ունի հայ ժողովուրդը։ Պատմությունը կերտել է, տասնյակել է, կրթել է հայ ժողովրդին, այնպես, որ ինքը պիտի իր բանակը կերանգի և տեր կանգնի։ Եվ պատմությունը կերտել ու կրթել ու դասակել իր զինվորին այնպես, որ ինքը պիտի տեր կանգնի իր պետականությանը, իր հայրենիքին ու իր ժողովրդին։ Մենք հաճախ ծայրահեղությունից ծայրահեղություն ենք անում, խոսում ենք իրավացի օրը, խոսում ենք մեր անցյալի փառավոր էջերից, շատ ճիշտ ենք, իրավ այդպես էլ կա, մեր պապերը, մեր նախնիները, մեր հայրերը, փառավոր էջեր են արձանագրել պատմության հաղթանակը։ Եվ մենք հպարտությամբ պետք է խոսենք, ուսուցանենք, կրթենք ու դաստիարակենք մեր զավակները, որովհետև պատմությունը չսերդել, չսովորել, նշանակում է անգիրտ մնալ, նշանակում է ներգան չհասկանալ։ Ի դեպ ասեմ ձեզ, մեր ներգան չհասկացող բազմաթիվ համակալակացիներ են, ովքեր միայն բադն են տեսնում և ոչ հոգու, ոչ մտքի աչք է նրանց չի տեսնում, նա ուղղակի կույր և վերջ։ Մինչդեռ այսօր նույն ավարայրն է շարունակվում, ամեն օր է կրկնվում ավարայրը։ Վարդանանց պատերազմը հայ զինվորը 21-րդ տարում ամեն օր է իր մարդը տալիս, իր կռիվը տալիս։ Ահա հայ զինվորը, որ այստեղ նստած է, ահա դուք սիրելի զինվորներ և դուք սիրելի ծնողներ, նույն պատմությունը քաջապար այսօր շարունակում են մեր զինվորները, ուղղակի տեսնել, հասկանալ, գնահատել է պետք։
հերոսական դրվագներ Աստծո տված օր ամեն օր արձանագրվում է մեր սահմանների վրա։ Փառք ու պատիվ մեր ժողովրդին, փառք ու պատիվ մեր զինվորին, հայոց բանակին։ Ավետարանում մի խոսք այսպեսի, ասում է, մարդը ընդհանրապես, մարդու սիրտը լինում է այնտեղ, որտեղ իր գանձերն են պահված, իրական է սա։ Ամեն օր, երբ մարդ ոտքի է կանգնում և քայլում է, հեռու գնա իր բնակավայրից, թե մոտ, սիրտը կարճած է այնտեղին, որտեղ իր հարստությունը պահված է։ Դա կարող է լինել նյութական, ոսկու տեսքով, կամ այլ արժեքների տեսքով։ Ըստ ձեզ, հարց եմ տալիս, ձեզ հարց եմ տալիս ամենքին, հայ մարդու ոսկին որտեղ է, ասեք ինձ, հայ ծնողը, երբ ապրանում է, ձեր կարծիքով նրա սիրտը որտեղ է, տանը քյոշաբուջախում պահված ոսկին չէ մի քանի կտոր, ոչ էլ ունեցած մեքենան, ոչ էլ մյուսը, հայ ծնողի սիրտը այնտեղը, որտեղ իր բանակն է, այնտեղը, որտեղ իր զինվորն է, ահա մեր բոլորի սիրտը, մեր գանձի վրա է, և մեր գանձը մեր հայոց բանակն է, ապրի հայոց բանակն է։ Մենք երբ ենք մեր կարևոր անցյալը նկատի ունենալով, չենք խոխորդացել ոչ մեկ ազգի վրա։ Երբեք չենք ասել, մենք ավելին ենք, քան դու։ Սակայն ոչ մեկից են ստորադաս չենք եղել, ուղղակի մենք մեր երկրի տերն ենք եղել, ու այսօր էլ մեր հանրապետության, մեր անկախության, մեր հայոց աշխարհի տերն ենք ու տիրակալը։ Աստված օրհնի ձեզ բոլորիս, սիրելի զինվորներ։ Բազմաթիվ գեղեցիկ խոսքեր հնչեցին և սրտաբուխ խոսքեր ինձանից առաջ ելույթ ունեցողները, ովքեր դրվատանքով խոսեցին մեր հերոսների մասին, ովքեր նահատակվեցին վերջերս սահմանի վրա, պաշտպանելիս մեր հայրենի սուրբ հողը։ Ես միանում եմ և խոնարհվում այդ բոլոր խոսքերին և այդ հերոսների առջև, ուղղակի խոնարհվում եմ։ Ինչ պատիվ է ունենալ այսպիսի համակարգացիներ, ովքեր կենթանի լեգենդներ են, ովքեր պատմություն են կերտում, ու մտքով կանցներ, Վանաձորցի ավագ լեյտենանտ, մեր նահատակ զորի Գևորգյանի ցխանքը, որ հենց Վանաձորից պետք է ծնվեր, կամ մեր Հայաստանի որևէ այլ գյուղից ու քաղաքից։ Հաճախ են խոսում մեր գյուղերի քաղաքի անփառնակ վիճակի մասին, տնտեսության մասին, տեսեք ժողովուրդ ու տեսեք, հասկացեք ի վերջո։ Այո, Օձուն ու Ջրաշենը, եթե ոչ մյուս գյուղերն են ներառյալ, բազմաթիվ հայրենիքներ, հերոսները տվել այս երկիրը, ընդհանրապես Հայաստան աշխարհը, մենք եթե չենք տեսնում, չենք սիրում, չենք հասկանում, մեզ պետք է ընդամենը բացել աչքերը, մեր հոգու մտքի աչքերը։ Փառք ու պատիվ այս մի քիչ հողին, որ այսպիսի սաստած ծառեր է ծնել, քաջարի հերոսներ է ծնել, օրհնում եմ ձեզ և մաղթում անփորձանք ծառայություն ու վերադարձ ընդանի։ Սիրելի ծնողներ, հարան լինի ձեզ, Աստված օրհնի ձեզ, որ ծնել եք անմիջապես։ Շատ կարևոր սրբազան հոր խոսքերը, շատ ոգևորվեցի իր խոսքերից, շատ կարևոր, նա նշեց ամենակարևոր մեր հարստությունները, մեր ընտանիքը, մեր պետությունը, և ընտանիքն է ամենակարևորը մեր պետությունը, և այսպիսի հանդիպումները ոգևորականի հետ ավելի շատ կարևոր են, քան մնացած իհարկե բնակավարների մարդկանց հետ։ Նա ճիշտ կարում է բառեր ընտրել և ոգևորել և ուղղորդել մեր ծառայությանը։ Սրբազանի հոր խոսքը մեզ տվեց շատ մեծ բան, այնտեղ մեզ գտա շատ ճշմարտություններ, հասկացա, որ այս երկու տարով չի որոշում ծառայությունը և հետագայում շատ հետաքրքիր դեպքեր են տեղ ունենալու, և մենք այս ծառայությունը մենք ծառում ենք ոչ միայն մեր հայրենիքին, այլ մեր ծնողների համար,
մեր ընտանիքի համար։ Ոգևոր առաջնորդի խոսքը շատ կարևոր է եւ տեղին, եւ մենք պատահական չի, որ մեր ոգևոր առաջնորդի այդ Սրբազանի այդ համատեղ դպրոցներում լուրջ աշխատանք են իրականացնում ռազմահայրենասիրական դասարակության գործում, եւ բնական է, որ այսօր պետք է պարտադիր իր օրինակի խոսքը ասի մեր Սրբազանը, որը այսօր նա կատարեց։ Ձեր խոսքը մեր ծնողներին որպես արդեն զինվորի հայր։ Որպես զինվորի հայր մեր երկրի խաղաղությունը ցանկանում ամենակարևորը։ Ուղղակի մեծ ուսմունք եմ ապրում, որ բոլոր զինվորները կարողանան այնպես ծառայեն, որ իրանց մոր պարծանքներ։ Ներկաները մեկ րոպե լրությամբ հարգեցին զոհված զինվորների հիշատակը, ապա ցուցադրվեց վավերագրական ֆիլմ, նվիրված առաջապատ դիրքերում ծառայած մարտիկների հիշատակին։ Divan Gugarastan.